Ոչինչ չի խնդրում։ Ողջույն հայրենակիցներ, այսօր պատմական օր է, թեթևսորիկներին խնդրում եմ չնայել, չդիտել, ձեզ հետաքրքրող որևէ բան այստեղ չի լինի։ 1921 թվականին, երբ Հայաստանը գրավված էր բոլշևիկյան ուժերի կողմից, Հայաստանի իշխանությունները հանձնել էին իշխանությունը բոլշևիկներին ու հավատալով, որ բացասական զարգացումներից կխուսափեն, բայց բոլշևիկները սկսել էին տերոր եւ այդ օրը ապստամբություն տեղի ունեցավ։ Հավատալիմ այդ ավանդույթին ես դառնալով ազգային միացյալ կուսակցության ղեկավարը դեռ 19 տարեկան հասակում 1969 թվականի փետրվարի 18-ին Տիտեռնակաբերդում կազմակերպեցի երթման արարողություն 12 ամկայականների համար։ Նրանցից 3 աղջիկ էին, աղջիկները կենդանի են այսօր, մյուսները օրինակ Անդրանիկ Մարգարյան, Աշոտ Նավասարդյան մահացել են։ Հետո փետրվարի 18-ից կապված մի կարևոր իրադարձություն ևս տեղի ունեցավ։ 1988 թվականին համազգային շարժման սկսելուց առաջ փետրվարի 18-ին ԱԻՄ-ականները առաջին անգամ այստեղ հրապարակային հավաք անցկացրին, այսինքն ԱԻՄ-ի տարբեր կառույցներ, մասնաճյուղեր այստեղ հավաքվեցին, ԱԻՄ-ը բաց էր գործում եւ նրանք իրար ճանաչեցին։ Այս ճանաչելու ընթացքում այստեղ հետաքրքրական է, որ ինձնից անկախ ես մարգարեական խոսքեր ասացի։ Ասացի, իսկ ով գիտի, որ այսօր այստեղից չի սկսվում մեր ազգի նոր վերածնունդը։ 2 օր հետո Արցախը ընդունեց ինքնորոշման վերաբերյալ փաստաթուղթ, Արցախի ներկայացուցչական մարմինը մարդիկ դա կոչեցին Արցախյան շարժում, որովհետև իրենց մակարդակի համար հասանելի չէ հայ ազգի ինքնորոշական շարժումը, որը ավարտվեց հաղթանակով։ Այսօր մենք այցելեցինք փետրվարյան ապստամբության հերոսների շիրիմներին, բացահայտեցինք մեզ համար միշտ լինում էինք այնտեղ, որտեղ Ղազարն ու Մարտիրոսն են հողին հանձնված, այսօր բացահայտեցինք, որ Մակիտոնը թաղված է եկեղեցու բակում, ազգում է, տեսնում եք 77 տարեկան հասակում էլ կարելի է նոր բաներ հայտնաբերել, տասնյակ անգամներ, հարյուրավոր անգամներ եղել եմ այստեղ, բայց չէի այցելել Մակիտոնի շիրիմին։ Մենք ավանդույթը պահպանելով 1988 թվականի ասեն այդ ազգային ներդրման ավանդույթը պահպանելով ամեն տարի հանրահավաքներ էինք անցկացնում եւ անկախության հրապարակում, ազատության հրապարակում եւ տարբեր վայրեր։ Այս տարի մենք ունենք ցույց, այսօր ժամը 5-ին մեր ցույցերի շարքի ամփոփումն է տեղի ունենալու, 4-րդ ցույցն է, որի հիմքում ընկած է մեկ գաղափար՝ ոչ իրավախախտումներին, բայց իհարկե կարևորագույն կազմակերպական, չասեմ, քաղաքական ներդրումը սահմանադրության տարբերակի հանձնում է։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմակիցները արդեն երկար տարիներ իբր թե աշխատում են, բայց իրականում աշխատել չգիտեն, չարչարվում են սահմանադրական բարեփոխումների համար կամ նոր սահմանադրության, չնշելով թե ինչի համար են այդ նորին գնում։ Բայց մենք տվել ենք պատրաստի նախագիծ։ Վերջին անգամ 10-րդ անգամ Նիկոլին դա տրվեց փետրվարի 6-ին։ Այսօր մենք նաև պատասխանը կիմանանք, զարգացումը կիմանանք, արձագանքը եւ կհասկանանք, մի հատ կամփոփենք, այդ ողորմելիները հասկանում են, որ այլընտրանքը քննարկել պարտավոր են օրենքով։ Կուսակցությունների մասին սահմանադրական օրենքով տրված հանրագիրը պարտավոր են քննարկել։ Իսկ այս դեպքում խոսքը վերաբերում է իսկապես բարեփոխումներով մեր սահմանադրությունը հարստացնելու գաղափարին։ Բացի այդ ունենք բազմաթիվ բողոքներ, մասնավորապես հայ առաքելական եկեղեցու դեմ, մասնավորապես այն բանի դեմ, որ Նիկոլ Փաշինյանը ժամանակին որոշում ընդունեց կալանավորել եւ Ալիևի բանտեր հանձնել, Ալիևի տրամադրությամբ շարք դնել հայ քաղաքականավորներին։ Այս ամենը աններելի է։ Հարկային տերորը, որը դուք դեռ չեք զգում, բայց ես վաղուց եմ դրա մասին խոսել, մարդիկ անցուլացրելի է հարկերի այսպեսի բարձրացումը։ Այնպես որ այսօր ժամը 5-ին կհավաքվենք կառավարության դիմաց, կհավաքվենք ցույցի, եթե կուզեք հանրահավաք լինի, պիտի գաք, չգաք, ես իմ արել եմ ու կանեմ, երբեք չմտածելով, թե ինչ արձագանք կլինի, վերևում Աստված, ներքևում ճշմարտությունը, ու ճշմարտության հավատարիմ լինելով դու կարող ես ինքդ էլ մենակ էլ անել այն, ինչ որ շատ կարևոր է համարում։ Իմ գործերից մեկում բանկ մետամտության շարքից մի բանաստեղծություն կա, որն ավարտվում է. Դու առանց նրանց միայնակ մի զինվոր, նրանք առանց քեզ ավաղ, չասեմ վերջի բառը ինչ է։ Շնորհակալություն, որ ինձ հետևեցիք։